Շնորհակալություն։ Ես մի քանի հարց ունեմ։ Առաջինը միջազգային փորձի հետ կապված, որ ներկայացնում եք, ես հիմնավորման մեջ նայեցի փաստորեն 3 երկրները, որի փորձը ներկայացնում եք՝ Վրաստան, Ռուսաստան եւ Ուկրաինա, փաստացի չեն կարող գլուխ գովալ իրենց կայացած դատական համակարգով։ Հաջորդ երկուսը, որ կան Դանիան եւ Ավստրիա, այստեղ ներկայացնում եք, որ 65 տարեկանը լրացած քաղաքացին, ով արդեն ունի կենսաթոշակի գնալու իրավունք, կարող է գնալ կենսաթոշակի, ՍԴ դատավորների մասն է խոսքը, կամ կարող է շարունակել պաշտոնավորումը։ Նույնը երկուսի դեպքում է, 60 եւ 65 տարեկաների դեպքում։ Արդյոք սա մանիպուլյացիա չէ միջազգային փորձը մեջ բերելու, որովհետև կայացած երկու երկրի դեպքում է դուք սխալ փորձ եք մեջ բերում։ Եվ կխնդրեմ առաջինների իրավակարգավորումներին մի քիչ մանրամասնորեն ներկայանալ, թե ինչքանով են դրանք համեմատելի ձեր բերվածի հետ կապված։ Երկրորդ հարցը գումարի մասին ուզում եմ ասեք, ինչքան կոնկրետ գումար է սանստելու Հայաստանի հարկատուների գրպանին, և խնդրում եմ չկրկնել պարոն վարչապետի մեջբերումը, որ միևնույն է, մենք հիմա գումար ենք տալիս, որովհետև կարծում եմ, մեզ մարդիկ, եթե հանկարծ որոշեն գնալ, մենք նորերին պետք է ընդունենք, չէ՞, չի լինելու, որ այդ հաստիկները թափուր մնան և այդ գումարը, որ տալիս ենք, հիմա գնալու է ընդեղ։ Կխնդրեմ ավելի կոնկրետ հստակ ասել, ինչքան է լինելու։ Լավ, այս երկու հարցին պատասխանեք, հետո կավելես։ Շնորհակալություն, պարոն Գորգիսյան, ես դրա համար իմ ելույթում նշեցի, որ Վրաստանի փորձն է, որ ամբողջությամբ համընկնում է մեր առաջարկող տարբերակի հետ, հետեւաբար մանիպուլյացիայի մասին խոսել հավելորդ է, իսկ ինչ ենք ընդհանրապես վկայակոչել, որովհետև հիմնավորումները մենք նոր որ մոտեցում ենք որդեգրել արդարադատության նախարարությունը, որ պետք է իրավական ակտի նախագծի հիմնավորումները լինեն ամբողջական, իրոք խորքային վերլուծություն կատարվի, և եթե տեսնում եք, ապա միտքը սկսում է այնպես, որ ընդհանրապես միջազգային փորձի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ լինում է հարկադիր և կամավոր, վկայակոչել ենք նաև Լեհաստանի և Հունգարիայի հարկադիր վաղ կենսաթոշակի անցնելու սխեման, որը բնականաբար առհասարակ չի համընկնում մեր առաջարկի հետ, բայց ներկայացնում ենք, որ կա հարկադիր, կա կամավոր, հետո Վրաստանի փորձն է, որ ամբողջությամբ համընկնում է, որովհետև նմանատիպ անցումային շրջան են ունեցել Վրաստանում, իսկ Ռուսաստանի, Ուկրաինայի, Դանիայի, Ավստրալիայի փորձերը վկայակոչված են ցույց տալու համար, որ առհասարակ միջև տարիքը լրանալը վաղ կենսաթոշակի դիմելը միջազգային պրակտիկայում ընդունված է, և ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Դատարանի մասին Սահմանադրական օրենքի կարգավորումը գործող 88 հոդվածի 4-րդ մասի, այնպես որ մանիպուլյացիայի մասին որևէ խոսք չկա, ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, ինչը կանում էր գումարի մասով, հա, եթե այնպիսի իրավիճակ ստեղծվի, որ միանգամից բոլոր 7 դատավորները դիմեն վաղ կենսաթոշակի, ապա ֆինանսական գնահատականը 630 միլիոնի շրջանակներում է, ինչ վերաբերում է հարկատուների գումարներից նման շռայլության դիմելու խնդրին, ապա կներեք, բայց եթե նույն տրամաբանությամբ գնանք, կարող է հանրությունը ավելի անհանդուրժող կգտնվի հաստատապես, եթե մենք դատական համակարգում ուղղակի ոչինչ չփոխենք, և ամեն ամիս իրենց վճարած հարկերից աշխատավարձեր վճարվեն այն դատավորներին, անկախ դրանից կոնկրետ դատավորն է մեղավոր, հա, հանրության ցածը վստահության համար թե ոչ, ուղղակի վճարենք և ոչինչ չանենք դատական համակարգում, այսինքն ոչինչ չնախաձեռնենք դատական համակարգում փոփոխելու համար։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Վադասյան, ինչ եք արել դատական համակարգում փոխելու համար մինչ օրս, որ հիմա դա եք մատնանշում, որովհետև բյուջեի քննարկման ժամանակ էլ ես չեմ հիշում, որ այնտեղ մեծ գումար հատկացված լինի դատական համակարգի բարեփոխումներին, մի հատ թիվն էլ կխնդրեի ինձ հիշեցնել, ու նշված համակարգերը այո կապ չունեն մեր փորձի հետ, և ի վերջո գալիս ենք, հանգում ենք այն մոտեցմանը, սա իրավական լուծում է դատական փոփոխությունների, թե ի վերջո քաղաքական լուծում է, որովհետև սահմանդրական դատարանը իշխանության կամքը չի կատարում կամ նման մի բան, որովհետև եթե Վրաստանի փորձն ենք մենք ուսումնասիրում, մենք գիտենք, որ Վրաստանի դատարանները ինչ-որ փուլից սկսած սկսեցին կայացնել նաև քաղաքական որոշումներ, և այդ փոփոխությունների հեղինակն նաև տուժեց այդ քաղաքական որոշումներից, եկեք մտածենք ինչից ենք օրինակներ բերում, շնորհակալ եմ։ Պարոն Գորգիսյան, կարծում եմ, որ մի երևույթը մյուսի հետ կապելը և եզրահանգման գալը բացարձակ կապ չունի մեր նախագծի հետ, մենք վկայակոչում ենք փորձը, որը վերաբերելի է կամավոր վաղ կենսաթոշակի անցնելու մեխանիզմին, և որը անցել է որոշակի տեստեր իրավական իրավաչապության առումով, հետևաբար Վրաստանում հետագայում ինչ ա եղել,
բացարձակ կապ չունի այս կարգավորման հետ, եւ ես ցույց տվեք չհամաձայնվել ձեր դիտարկման հետ, որտեղ Վրաստանում այսօր դատական համակարգի նկատմամբ կա շատ ավելի բարձր վստահություն, քան Հայաստանում։ Ինչ ենք արել փոփոխությունների համար։ Արել ենք հետեւյալը. մշակել ենք դատաիրավական բարեփոխումների, ռազմավարություն եւ դրանից բխող գործողությունների ծրագիր, որով մեկ մեծ փաթեթ արդեն պատրաստել ենք, ինչպես նշեցի, գույքային դրության ստուգման եւ այդ ընթացակարգերի ներդրման մասով, եւ շուտով արդեն ներկայացվել է ազգային ժողով, եւ շուտով հնարավորություն կունենանք քննարկելու այդ նախագծերը այստեղ։ Ինչ ենք, ինչի բյուջեում նախատեսված չի բազմիցս, թե պարոն Ջանջուղազյանի կողմից, թե ես հնարավորություն չեմ ունեցա ազգային ժողով, կրկին վերահաստատում եմ ընդհանուր առմամբ դատաիրավական, հակակոռուպցիոն եւ քրեակատարողական ռազմավարություններով նախատեսված գործողությունների 4-ամյա կամ 5-ամյա գործողությունների ծրագիրը կյանքի կոչելու համար ֆինանսական գնահատականը կազմում է շուրջ 170 միլիոն եվրո, եւ որը մենք միջնաժամկետ ծախսերի շրջանակներում նախատեսելու ենք, եւ անպայման հաջորդ տարվանից սկսած լինելու են փոփոխություններ դատական համակարգում, սոցիալական երաշխիքների ապահովման մասով, ինչպես նաեւ իմ նշած ինստիտուտները կյանքի կոչելու համար։